44 օրյա պատերազմի 6-րդ օրը, հոկտեմբերի 2-ին, հակառակորդը սկսեց հրթիռակոծել Ստեփանակերտը։ Ունեցանք վիրավորներ։ Վիրավորներ եւ ավերածություններ կար նաեւ Հադրութում։ Ի պատասխան Արցախի նախագահի խոսնակը գրառում արեց, թե համաչափ պատասխանել լինելու։ Շարունակվում էր 1-2 ինքնաթիռների խոցումների մասին Արծրուն Հովանեսյանի գրառումները, կամ ինչպես ինքն էր ասում, ինքնաթիռ զգետնեցինք։ Արծրուն Հովանեսյանն այդ օրը ասում էր. «Ամեն ինչ լավ է քաղաքացիական պաշտպանության լրացուցիչ անհրաժեշտություն չկա»։ Ամեն ինչ այսպես կարքին է, ոգիները տղաների շատ-շատ բարձր է, բոլորը վստահ են, որ հաղթում ենք։ Ուրեմն տեսանք այն նորագույն տեխնիկան, որով ադրբեջանական զորավարը սիրում է հպարտանալ, որ ունի T-90, չգիտեմ, տանկը BTR-90։ Դուք ինքներդ էլ մոտեցել եք, հա, այդ տանկի։ Հնարավորինս չկարողացանք ինչ-որ վերջ գնանք, այո, մի քանի մետր, այսպես ասեմ, կիլոմետրի մեկ կիլոմետրի հարցեր, որովհետև ուղղակի հրետակոծություն էր կատարվում, բայց պետք է ասեմ, որ զորքերը ուղղակի փայլուն են աշխատում եւ աչքովս տեսել եմ, ինչպես են հրամանատարական, ուրեմն կառավարման համակարգը ինչ հիանալի է աշխատում, հստակ ամեն ինչ տիրապետում են, միլիմետր առ միլիմետր վերահսկում են հրամանատարները, իրենց անձնակազմի գործողությունները դիտարկում են եւ հստակ ամեն ինչ իրականացնում։ Քանի որ մենք հիմա էլ հիմականատես եղանք այս հրետակոծությանը, դուք խոսեցիք զորքերի կազմակերպչական բարձր մակարդակից, ինչ որ լրացուցիչ անհրաժեշտություն կա քաղաքացիական պաշտպանության, ես չեմ դժվարանում եմ ասել հստակ նոր ցուցումներ կլինեն թե ոչ, ես կարծում եմ, որ Ստեփանակերտ քաղաքի քաղաքացիական իշխանությունները, նախագահ հստակ աշխատում են եւ եթե հանկարծ այսպես առանձնություն լինի որոշակի միջոցառումներ լրացուցիչ իրականացնելու, ես կարծում եմ դրա մասին մենք կլսենք։ Իսկ Թշնամին հայտնում էր իրենց առաջխաղացման մասին, մասնավորապես Ջեբրայել Ֆիզուլի հատվածում, ինչպես նաեւ որ վերահսկողության տակ էին վերցրել Մատաղիսի բարձունքները։ Այս տեղեկությունները 2 օր անց Արծուն Հովանեսյանը պետք է հերքեր, թե պետ Ադրբեջանը վիդեոնյութեր հետագայում ներկայացրեց, որ ըստ օրերի կներկայացնենք։ Պատերազմի 6-րդ օրը Թշնամին արդեն հստակ տեղանուններ էր հրապարակում գրավման մասին, որը հետագայում պարզվեց, որ ենթադրյալ էր միայն Արծրուն Հովանեսյանի, Շուշան Ստեփանյանի եւ հայկական կողմում հայ ժողովրդի դեմ մեդիա տերրորով զբաղվող մյուս անձանց համար։ Հայկական կողմը եւս օրվա ընթացքում պարբերաբար թարմացնում էր հակառակորդից ոչնչացման տեսանյութեր։ Նույն տեսանյութը անընդհատ շրջանառվում էր։ Նույն անօթաչուի խոցման մասին անընդհատ խոսում էին եւ Արծրուն Հովանեսյանը, Շուշան Ստեփանյանը եւ այլք։ Այսօր հնարավոր է եղել խոցել միայն այսօր 10 ԱԹՍ։ Ընդհանուր առմամբ մենք ԱԹՍ-ների խոցումը կազմում է 113 միավոր, հակառակորդի ԱԹՍ-ների մասին է խոսքը։ Հակառակորդի ընդհանուր զրահտեխնիկայի կորուստը արդեն կազմում է 250 միավոր։ Միայն այսօր խոցվել է 3 սմերջ կայան։ Այսօր խոցվել է 3 ինքնաթիռ։ Այսօր խոցվել է 1 ուղաթիռ հակառակորդի։ Այդ օրը պաշտպանության բանակը հանդես եկավ հերքմամբ։ Ադրբեջանական լրատվամիջոցներում տարածվող լուսանկարները, որտեղ ներկայացված է պաշտպանության բանակի զորամասերից մեկի իբր արգրաված մարտական դրոշը, ակնհայտ ապատեկատվություն է եւ փնթի բեմադրության արդյունք։ Նշված զորամասի մարտական դրոշը գտնվում է մարտական գործողությունների շրջանում, հուսալի պահպանության ներքո, եւ ազնակազմին մղում է նոր սխրանքների։ Երևի թե հաղթական ոգին բարձր պահելու համար պատերազմի դեռ սկզբից սկսեցին մեդալներ ու կոչումներ բաժանել։ Դա հաղթելու ենք #-ի թարմացման համար էր։ Բոլորովին անհասկանալի էր, թե ինչու են պարգևներ բաժանում, քանի դեռ ելքը մշուշոտ էր, առավել ևս պատերազմի դաշտում եւ անօթաչուներից պատսպարվողների համար։ Այդ ժամանակ մտածում էինք, որ Գետաշենը Շահումյան ազատագրած քաչ զինվորներին արժե ամեն կարգի բարձր մեդալ տալ։ Սակայն հետո, երբ պարզ դարձավ, որ որևէ ազատագրում, որևէ դիրքում առաջխաղացում չկա, լիովին անհասկանալի դարձավ պարգևատրումները։ Դա ևս կեղծ քարոշցության շարքից էր։ Հետո պետք է տեղեկություններ հրապարակվեին, որ Փաշինյանը անգամ գեներալի կոչում է տվել Լելեթեփեն գրավելու հայտնի օպերացիայի համար, որի ժամանակս տարբեր տեղեկությունների կորցրել ենք շուրջ 700 զինվոր, բազմաթիվ տեխնիկա եւ որը հետագայում կոչվեց Ջեբրայելի մսաղաց։ Ընդամենը մի քանի րոպե բարձունքը մեզ պահելու համար գլխատվեցին մեր զինվորները, իսկ այլոք, այնուամենայնիվ, կոչումներ ու մեդալներ ստացան։ Տարբեր տեղեկություններ հրապարակվեցին, որ մարդիկ բարձր զինվորական կոչումներ ու մեդալներ են ստացել նաև Նիկոլ Փաշինյանի որդուն Աշոտին տարհանելու համար։ Եթե նկատեցիք, պատերազմի 6-րդ օրը Նիկոլ Փաշինյանը չերևաց ոչ մի տեղ։ Ինչ էր անում նա ըստ ձեզ։ Այո,
ճիշտ գուշակեցիք։ Գրում էր հերթական հայրենասիրական բանաստեղծությունը։